Դու Հայաստանի քաղաքացի ես, առողջ ես եւ 18 տարեկան։ Նշանակում է ունես մի կարևոր պարտավորություն՝ հայրենիքին ծառայելը։ Երկու տարիների ընթացքում պարտավորվում ես ենթարկվել օրենքներին, կատարել հրամաններ, բայց ունես նաեւ օրենքով սահմանված մի շարք իրավունքներ։ Եթե անցել ես զինծառայության, ապա ունես իրավունք ստանալու սանիտարահիգիենիկ բավարար պայմաններ, որակյալ սնունդ եւ մաքուր ջուր։ Եթե դու զորակոչվել ես ծառայության սահմանափակումով, ապա իրավունք ունես ազատվել ծանր ֆիզիկական աշխատանքից։ Եթե ծառայության ժամանակ ի հայտ են գալիս առողջական խնդիրներ կամ նույնիսկ կասկածներ, ապա իրավունք ունես ստանալ անվճար բուժօգնություն։ Եթե քո ծառայության ընթացքում ընտանիքիդ անդամները բժշկական հետազոտության կամ բուժման կարիք ունեն, ապա նրանք օրենքով սահմանված կարգով կարող են ստանալ այն։ Եթե ծառայության ընթացքում ձեռք ես բերել հիվանդություններ, վնասվածքներ կամ խեղումներ, ապա նույնիսկ ծառայությունն ավարտելուց հետո ենթակա ես անվճար բուժսպասարկման օրենքով սահմանված կարգով։ Հայրենիքին ծառայելը պատիվ է, պարտականություն եւ իրավունք։